մասնակիցներ, ես այսօր ընտրեցի ավետարանական հետևյալ հատվածը, վերաբերյալ որի մենք մտածումներ ունենանք, և այն հետևյալն է. Հովանու ավետարանից, Հովանեսի ավետարանից. Ես ընթերցեմ այդ հատվածը, և ահա ասում եմ ձեզ, դուք պիտի լացեք ու ողբակ, մինչ աշխարհը պիտի ուրախանա։ Դուք պիտի տրտմեք, բայց ձեր տրտմությունը ուրախության պիտի փոխվի։ Մի կին, երբ պիտի ծնի, երկնքի ցավ կքաշի, քանի ծննդաբերության ժամանակը հասել է, բայց երեխայի ծնունդից հետո իր ուրախությունից այլևս նեղություն չի հիշվի, որովհետև մի մարդ եկավ աշխարհ։ Դուք էլ հիմա տրտմել եք, բայց ես կրկին պիտի տեսնեմ ձեզ, և ձեր սրտերը ուրախության պիտի լցվեն, մի ուրախության, որ ոչ ոք չպիտի կարողանա խլել ձեզանից։ Անշուշտ այստեղ ես հատվածում հակադրվում են ուրախությունն ու տրտմությունը, ցավը, բայց ոչ այն հարթության մեջ, որ աշխարհն է ընկալում, ոչ այն հարթության մեջ, որում ընդհանրապես բոլորն են, մեծ մասն են ընկալում, և հատվածում ասում է, որ դուք պիտի լացեք և ողբակ, մինչ աշխարհը պիտի ուրախանա։ Անշուշտ այս հատվածում չի ասվում հետևյալը, որ դուք պիտի լաց լինեք, պիտի ողբակ, պիտի ցավի մեջ լինեք, պիտի տխրության մեջ լինեք, և ձեր շրջապատի բոլոր մարդիկ պիտի ուրախանան, ամբողջ աշխարհի մարդիկ պիտի ուրախանան, և բոլոր մարդիկ ձեր կամ վշտի կամ ցավի մեջ պիտի ուրախանան։ Այստեղ կարևորագույն հանգամանքը նրանում է, թե դուք ինչու համար պիտի տխրեք, և ընդհանրապես ինչու համար է անհրաժեշտ, որ քրիստոնյան տխրի, և ինչու համար հնարավոր է, որ ուրիշները ուրախանան և ուրախության մեջ լինեն։ Որպեսզի ես հատվածը ավելի ընկալելի լինի մեզ համար, կարծում ենք մենք պիտի անդրադառնանք մեղքերի խոստովանության կարգին, որովհետև մարդիկ կան, ովքեր մեղք գործելով ուրախանում են, սխալ գործելով ուրախանում են, և մարդիկ կան, ովքեր մեղք գործելով, սխալ գործելով տխրում են, լաց են լինում, ողբի մեջ են։ Եվ այդպիսի շատ դեպքերի մենք էլ դուքեր ականատեսեք լինում, և որ մեր շրջապատում մարդիկ կան, անձեր կան, եղել են, և կլինեն այդպիսի մարդիկ, որոնց համար ուրախության արտահայտությունը ի՞նչն է, միայն իրենց անձնական, մարմնական կյանքի հետաքրությունները իրացնելը։ Մարդիկ կան, ովքեր հաջողում են ուրիշին ստելու ու խաբելու մեջ, ուրախանում են։ Մարդիկ կան, ովքեր որ հաջողում են իրենց նախատեսած ավազակային հարձակման մեջ, ուրախանում են։ Մարդիկ կան, ովքեր որ քանդում են ուրիշի օջախը, տունը, երջանկությունը, ուրախանում են։ Մարդիկ կան, ովքեր զարտուղի ճանապարհով
հանգամանք են ունենում հասարակության մեջ, պաշտոն են ձեռք բերում, ուրախանում են։ Մարդիկ կան, ովքեր զարտուղի ճանապարհով դրամ են հայթայթում, ուրախանում են։ Մարդիկ կան, ովքեր որ ամբողջ օրը ծրագրում են իրենց այդ օրվա գիշերային հաճույքները, ուրախանում են։ Մարդիկ կան, ովքեր առավոտից երեկո խաղատներում են, և առավել ևս մի փոքրեր, եթե դրամ են շահում դրանից, ուրախանում են։ Մեր շրջապատում կա շատ մարդիկ, չէ՞, ովքեր որ ուրախանում են բաներից, որոնք ոչ իրենց են օգուտ, ոչ էլ ուրիշներին են օգուտ, որ իրենց համար են նպատակային, օգտակար, և ոչ էլ ուրիշների համար են օգտակար։ Եվ այս հատվածում ինչ է ասվում Հովանու ավետարանում։ Եվ երբ դուք լաց կլինեք ու գողպակ, այն դեպքում միջ ամբողջ աշխարհը կուրախանա։ Անշուշտ ամենքիս կյանքում եղել են որոշակի վրիպումներ, կան և կլինեն որոշակի վրիպումներ, և որ մարդը կարող է վրիպել, սխալվել, տկարանալ, մերկ գործել, կամա և թե ակամա, և հնարավոր է, որ մի փոքր ուրախություն ապրի դրանից, մտածի կամ ուրախություն կարող է ապրել այդ սխալ գործողությունից։ Ես կարծում եմ, որ ամեն մարդեր զգացել է իր կյանքի ընթացքում այսպիսի փորձառություն ունի, երբ որ ինքը հաճախ սխալ գործողության արդյունքում փոքրիկ ուրախության արտահայտություններ է ունեցել, հետո անդրադարձել է, հետո ծանրացել է խղճին, հետո վերանայել է իր գործողությունը, իսկ եթե չի էր վերանայել, կատարված գործողությունից հետո անհանգստություն ա ունեցել, տխրություն ա ունեցել, տրտմություն ա ունեցել, ցավ ա ունեցել։ Եսպես պարզ օրինակով ասեմ, հնարավոր է, որ մարդը իրավիճակով պայմանավորված ինչ-որ մի մարդու այնպես չէ, որ խուսափելու չլիներ, բայց այդ մարդում իր որոշմամբ սուտ ստախոսության պատճառով բավարարի իր ոչ ճիշտ հետաքրքրություն, այդ պահին ուրախանա, լավ զգացում ունենա, հետո գնա տուն և ծանրանա իր խղճին, տրտմության մեջ ընկնի, ցավի մեջ ընկնի, ափսոսանքի մեջ ընկնի։ Ամեն մարդու հետ էլ կարծում եմ այսպիսի փորձառություն եղել է։ Ուրեմն մենք նաև մեր կյանքի ամենօրյա փորձառության ընթացքում ենք բախվում երկու իրողությունների հետ։ Գործողությունից հետո հնարավոր երկու զգացողությունների հետ։ Ես վստահ եմ, որ ամենքիս կյանքում եղել են տարբեր գործողություններ, երբ որ նույն գործողությունից հետո հնարավոր է, որ իներցիայի այսպես զգացողության մեջ դինելով վրիպումից, սխալից, մեղքից ուրախություն ունենան, բայց հետո հասկանանք, կարևորը նա է գնահատենք, եթե չգնահատենք էլ, բայց մեր ներսում եղող բնական պահանջը չբավարարվելու պատճառով ունենանք տրտմություն, ունենանք ոչ բավարարված դինելու զգացողություն, ունենանք թերարժեքություն, ունենանք մտածում, որ մենք այս որոշումը ճիշտ էինք կայացրել, թե ոչ։ Եվ հաճախ է լինում մարդկանց կյանքում, երբ որ մարդիկ ասում են, որ իմ մեջ երկու անձ կա, որ հաճախ ես չգիտեմ, որ անձին հետևեմ, և իմ միջի մյուս անձը ինձ ուրիշ մի բան է, գործողություն կատարելու է առաջնորդում։ Սա ոչ թե այդ պահով պայմանավորված մի զգացողություն է, սա անցած ճանապարհի ընթացքում ձևավորված մտածողություն է։
Մավետարանական այս հատվածում խոսվում է մի գործողությունից երկու հնարավոր զգացողություններ ունենալու մասին։ Եվ ավետարանական այս հատվածում ասվում է, որ եթե դուք ճիշտ վերաբերվում կունենաք բոլոր տեսակի դրսևորումների նկատմամբ, դուք այդ դրսևորումները, որոնք որ կատարեք, դրանք շատերի համար աշխարհիկ պատկերացմամբ, սխալ պատկերացմամբ շատերի համար կարող են ուրախության աղբյուր լինել, ուրախության պատճառ լինել, բայց այն դեպքում ձեր համար ցավի, լացի, ողբի պատճառներ կարող են լինել։ Ուրեմն այն մարդիկ, ովքեր որ ուրախանում են նման սխալ գործողությունից հետո, ուրախանում են դրա արդյունքով, երբ որ դուք դրա արդյունքը ձեր համար ցավի, տրկության պատճառ լինի, ձեր կողք կլինեն լեցուն մարդիկ, ովքեր դրանով ուրախանան։ Եվ կան այսօր մեր կողքին, մեր իրականության մեջ և ընդհանրապես աշխարհի իրականության մեջ այսօր այդ սխալ գործողություններից հետո ուրախացող մարդիկ ավելի շատ են, քան այդ գործողություններից հետո տխրող և տրտմող մարդիկ, գոնե գիտակցական հարթության մեջ։ Ես տարիներ առաջ ոչ հեռավոր սենց անցյալում այնպես եղավ, որ վաղարշաբաթ քաղաք պիտի տրանսպորտով գնայի, քաղաքային տրանսպորտով, քանի որ հեռավորությունը շատ է, այդպես մեքենայով եմ, որ կարողանում եմ գնալ գալ, եւ այդ անգամ այդպես որևէ տեսակի բաներ բացասական բան չունենալով նաև քաղաքային տրանսպորտի նկատմամբ, այնպես ստացվեց, որ այդ տրանսպորտից պիտի օգտվեի, ժամ 6-ից մինչև ժամի 9-ը ես չկարողացա նստել այդ տրանսպորտը։ Ասեմ ձեզ ինչի համար, որովհետև երբ որ մեքենան գալիս էր, գազել մատնիշի մեքենան գալիս էր, մարդիկ էին հավաքվում, որ պիտի նստենք տեղափոխվել Հեշմիածին քաղաք, մի մեքենան գալիս էր, մարդիկ գալիս էին, տարբեր տեղեր կանգնում էին, գիտեին, որ որտեղ է կանգնում, որտեղից ենք շուտ կհասնենք Ազել Մակնիչի մեքենան, որ նստենք գնամ տուն։ Ես ընդեղ որտեղ կանգնացի, տեղեր կանգնած մնացի, մեքենան դեռ չկանգնած, բոլորը այդպես հարցակվում էին մեքենայի վրա, ով կհասցնի, որ շուտ նստի։ Եվ ով շուտ նստեր, ինք ուրախանում էր դրանից։ Եվ ես 3 ժամ կայնեցի, որովհետև չեղավ այդ 3 ժամվա ընթացքում, երբ որ բոլորը նստեին, մի տեղ մնար, որ ես էլ նստեմ։ Ես շատ ցավ ապրեցի, որովհետև այդ ընթացքում մոտավորապես երևի մի 300 հոգի մարդ տեղափոխվեց, եւ այդ 300 հոգու մեջ ես մնացի մենակ։ 300 հոգի ուրախանում էին նրա համար, թե իրենք ինչքան շուտ են եկել, ուշ են եկել, եւ ինչքան ճկուն են, որ իրենք շուտ նստեցին մեքենան, եւ ուրախանում էին նրանց։ Անշուշտ ես վերջ ստիպված եղա տաքսիով գնալու, բայց իմ հիշողությունից այդ իրավիճակը երբևէ դուրս չի գա։ Եվ շատ նման օրինակ, սա պարզ մի օրինակ, բայց ես զարմանում եմ, ինչպես մարդը կարող է ուրախանալ մի բանից։ Հիշում եք այն պատմությունը ավետարանական, որտեղ ասում է, որ հրավիրվողները հարսանյաց հանդեսի հրավիրվող չէ, ուշ են հրավիրվում, բայց կամաց-կամաց զբաղեցնում են ամենակարևոր տեղը։ Այնպես որ մեր կյանքի ընթացքում շատ մարդիկ կան, ովքեր որ ուրախանում են և ջանք են գործադրում առաջին շարքերում լինելու համար, այն դեպքում, որ հաճախ մարդը դրա համար պիտի տխրի, պիտի ափսոսա, պիտի ինքն իրենից ամաչի։ Եվ այս հատվածը հենց դրա համար է, որ կան գործողություններ, որ մարդը կատարում է, և այդ գործողության համար ինքը պիտի ամանչի, եթե լաց ու ողբով չասեմ այդ հատվածին, ինքը ընդամենը
առաջին քայլ պետք է ամանչի դա չանելու համար, որովհետև այդ քայլը ինքը չի կատարում ուրիշի համար, այդ քայլը կատարում է իր համար, որովհետև այդ քայլի գնահատականը այդ 300 մարդու քայլի գնահատական տվողը ես չեմ, իրենք են իրենց քայլի գնահատական տվողը։ Նույնը Սուրբ Ծննդյան կամ արարողությունների ժամանակ, նույնը եւ Կարագի օրդության բաժանելու ժամանակ, երբ որ մարդիկ որոշակի հմտություններ են գործադրում, որպեսզի կան շուտ ջուրը տանեն, շուտ կարագը տանեն, վիրավորեն ուրիշ մեկին, անհարմար վիճակ ստեղծեն, ինչ արժի դա, ինչ օգուտ, եթե մարդու մի գործողությունը ավետարանական էս հատվածով, որում ասում է, եթե մարմինդ գտնես, հոգիդ կորցնես, ում ես պետք։ Եթե որևէ մի գործողություն մեր միայն աշխարհիկ հետաքրքրությունները, մարմնավոր հետաքրքրությունները պիտի բավարարեն, մեր մարմինը պիտի բավարարեն, եւ մենք պիտի կորցնենք մեր հոգին, ի՞նչ արժեք ունի դա մեզ համար։ Բայց այստեղ եթե կարևորագույն հանգամանքը այն է, եթե նույնիսկ մարդը գիտակցական կերպով չմոտեցավ իր արարքին, միևնույն է, այսպես թե այնպես, այդ արարքի համար բնական ճանապարհով ինքը պատասխան պիտի տա։ Որովհետև երբ որ մարդը կատարում է սխալ գործողություն, հոգեբանական իր մոտ մի վիճակ է առաջանում, որ ինքը սխալ է կատարել եւ դրա համար պատճի պիտի արժանանա։ Եթե գիտեք այդ ծև կատվի մյուսմյուս պատմությունները սնոտի ապաշտական, երբ որ ես ինչ նշան է եղավ, ես ինչ բանը քեզ հետ պիտի կատարվի, ինչու համար են մարդիկ վախենում այդպիսի բաներից, որովհետև երբ որ մարդը սխալ է կատարել, մեղք է գործել, ինքը ներսում զգում է, որ դրա համար պատժվելու է, երբ որ այդպիսի նշաններ է տեսնում, ասում ես սապեմ ես նշաններից, որովհետև ես արժանի եմ պատժի, հիմա մի հատ ես նշանների մարջևով եկավ, անցավ, ուրեմն վերջացավ, արդեն պատիժը ինձ կհասնի։ Եսպես թե այնպես մեզ, եթե գիտակցական խելամիտ վերաբերմունք չկա կատարված գործողության նկատմամբ, սխալ գործողության նկատմամբ, կամ մենք մեր խիղճ շխրճի աչքերը պիտի փակենք, պիտի որոշենք ինչպիսի ճանապարհով որ գնում ենք, այդպես էլ պիտի շարունակենք գնալ, մեր որոշումն է դա, սխալ է, բայց մեր որոշումն է, ճիշտը սա է։ Եվ կամ ուշ թե շուտ այդ տրտմության ցավի ու լացի զգացողությունը մարդ պիտի ունենա։ Երբ մի կին պիտի ծնի, երկունքի ցավեր կքաշի, քանի ծնտաբերության ժամանակ ասել է, բայց երեխայի ծնունդից հետո իր ուրախությունը այլևս նեղությունը չի հիշի, իր ուրախության պատճառով այլևս նեղություն չի հիշի, որովհետև մի մարդ աշխարհի եկավ։ Հետաքրքիր է, տեսեք, ես երկունքի ցավերը նմանեցնում եմ մեր ամենօրյա կյանքում տեղի ունեցող իրադարձություններին եւ իրադարձություններից գործողություններին եւ դրանից հետո հնարավոր արդյունքներին, զգացողություններին, որում ասում է, եթե մի կին երկունքի ցավերի մեջ է, չէ՞, կամ այդ խղճության ընթացքի մեջ է, անշուշտ ոչ բնական վիճակի մեջ է, այնտեղ գործողություններն են սահմանափակվում, հետաքրքրություններն են սահմանափակվում, առողջական տեղաշարժման հնարավորությունները կարող են սահմանափակվել, ինչպես հաճախ բժիշկները ցույցում են տալիս, այնպես կանեք, որ բելոկը չբարձրանա, չէ՞, տարբեր այսպես խնդիրներ կարող են առաջանալ, սահմանափակումներ կարող են առաջանալ, չէ՞, բայց երբ որ երեխան ծնվում է, ամեն ինչ մոռացվում է, որտեղ այդ երեխու ծնունդը ուրախությունը փակում է ամեն բան, նույնիսկ այդ բոլոր տեսակի ցավերին կինը դիմանում է այն հույսով, այն մտածողությամբ, այն սպասելիքով, որ երեխա է ունենալու։ Ուրեմն, որպեսզի մարդու կողմից կատարված գործողությունները ինչ են ուղված, վերջին հաշվով երեխան, կինը, երեխայա, մարդը երեխայա ունենում, ընտանիքը երեխայա ունենում, ոչ թե այս հեռահար նպատակով, չէ, որ մենք երեխա ունենանք, որպեսզի մենք մեծանանք, մեզ խնամեն, որ լավ գործ ունենան եւ այլ, այսպեսի մտածումներ չկան, չէ՞։
Որտեւ ընդհակառակը ավելի երեխա ունենալուց հետո ենթադրվում է էլի գործողությունների սահմանափակում։ Էլի ենթադրվում է, որ ժամանակ խնայել, ջանք ներդնել երեխայի կյանքը կազմակերպելու դաստիարակելու առումով։ Բայց երբ որ երեխան ծնվում է, այդ ամեն բանը բոլոր դժվարությունները վերափոխում են ուրախության։ Նույնպես եւ մեր կյանքի ընթացքում։ Մեր կյանքի ընթացքին մենք մեր գործողությունները կարող են դինել հետեւյալը, որ մենք դժվարություններ, նեղություններ չկրելու պատրաստական ցանկություն ունենանք։ Մեր կյանքը կազմակերպենք այնպես, ինչպես որ կուզենք, սահմանափակումներ չունենանք, որոշակի սխալ հետաքրքրություններից հետ կանգնելու ցանկություն չունենանք, ինչ ուզենք անենք։ Պատկերացրեք, որ ոչ պատճառավոր կինը շատ ավելի ազատ է իր հետաքրքրությունների և գործողությունների մեջ, չէ՞ քան պատճառավոր հին կինը։ Կարող էր այս կինը որոշել, որ ոչ ամուսնանալ և ասենք թե ոչ էլ զավակ ունենալու հետաքրքրություն ունենալ և ավելի ազատ իր կյանքը վարել, ավելի հանգիստ վարել։ Բայց չէր նա զավակ, արդյունք այդ ուրախությունը չէր ունենալ։ Ուրեմն այս հատվածում ասվում է, որ նույնպես և մենք մեր կյանքի ընթացքին, ինչպես ավետարանն է ասում, եթե դուք նեղ ճանապարհն եք ընտրում, ուրեմն ինքը տանում է լայն արահետներ, եթե լայն ճանապարհն եք ընտրում, ինքը տանում է կործանում։ Ուրեմն եթե ձեր կյանքի ընթացքին դուք համակարգում եք ձեր կյանքը, որոշակի սահմանափակումներ եք մտցնում ձեր կյանքում ձեր իսկ օգտի համար, ուրեմն դուք անարդյունք չեք մնա։ Ձեր գործողություններից հետո մեծ ուրախություն կարող է լինել։ Մարդու կյանքում բոլոր տեսակի խնդիրները, անհասկացողությունները, հիմնականում պրոբլեմները, այսպես ասած, խնդիրները առաջանում են մարդու կյանքում նաև իր պատճառով և հիմնականում իր պատճառով։ Որովհետև երբ որ մարդու կյանքը քննում ես, տեսնում ես իր խնդիրների պատճառը, տեսնում ես կամաց, կամաց, առաջին բառը մարդու հարցում ես, դու ինչպես ես, ասում է, դե լավ եմ։ Դու քեզ երջանիկ զգում ես, ասում է, դե վերջ մեծ հաշվով այո։ Դու գոհ ես քեզանից, ասում է, մեծ հաշվով այո։ Հետաքրքիր է, առողջ ես, ասում է, այո, մեծ հաշվով այո։ Երբ որ սկսում ես ավելի գնահատել դետալները, կամաց, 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 հասկանում ես, որ ես մարդը գող չի իրանից, ես անձը երջանիկ չի, ես անձը ուրախ չի, ես անձը, չգիտեմ, բավարարված չի իր կյանքով։ Եվ հետո կամաց կամաց երկրորդային դետալների մեջ ես սկսում խորամուխ լինել, տեսնում ես, որ ես մարդը ծույլ է, որ ես մարդը դրամասեր է, որ ես մարդը համբերատար չէ, որ ես մարդը կրվարար է, որ ես մարդը գորոզ է, որ ես մարդը եսասեր է, որ ես մարդը այդքան էլ ազգասեր չէ, որ ես անձը հավատացյալ հավատավոր մեկը չէ, որ ես մարդը չգիտես երբ է հաղորդություն ստացել, որ ես մարդը աստվածաշունչ չի ընթերցում։ Եվ ես ինչ եմ ասում, ասում եմ, հիմա մենք փորձենք գնահատել քո կյանքը այս պահին և վերադառնանք և այն թերությունները, տկարությունները, որ դու քո կյանքում ունեցել ես, փորձենք դրանք այլ ռակուրսով, այլ ձևաչափով գնահատել։ Եթե դու քո կյանքի ընթացքին սրա փոխարեն սարն էիր, եթե դու քո կյանքի ընթացքին այս գործողության փոխարեն սարն էիր, եթե դու քո կյանքի ընթացքին համակարգված կերպով եկեցի գայր, ընթերցեիր աստվածաշունչ, կրոնական գիտելիքներ ստանայիր, խոստովանահայր ունենայիր, քո հոգևոր հոր հետ խոսեիր, գնահատեիր, քննարկեիր քո կյանքը, ձեր տանը տնորդների արարություն լիներ, դու նարեկացի ընթերցեիր գիշերները, և այլն, և այլն, քո կյանքը կլիներ այնպիսին, ինչպիսին, որ էր կամ է հիմա։ Եվ ինքը խոստովանված, ոչ, և երբ որ ես մարդ ասում ոչ,
մենք գնահատելով իր կյանքը, իր աչքերով արդեն տեսնում ենք իր ինչ-որ մի տեղ հայտնվելու պատճառը։ Որովհետև ինքը իր կյանքի ընթացքին, ինքը իր կենսագործունեության ընթացքին ուրախացել է որոշակի բաներով, որոնք տրտմության բաներ էին։ Ինքը իր կյանքի ընթացքում ուրախացել է որոշակի ոչ ուրախության համար արժանի գործողություններով, որոնք իրեն կամաց-կամաց տարիների ընթացքում բերել են հիմնական տրտմության զգացողության մեջ, որին այսօրվա բժշկությունը անվանում է դեպրեսիա։ Եվ այն դժվարությունները, որ ժամանակին ինքը պիտի կրեր, այդ դժվարությունները պիտի կրեր ավելի երջանիկ լինելու համար։ Ինքը ուրախացել է շատերի նման, բայց հետո մշտական տրտմության մեջ ընկել է մարդը։ Մշտական ցավի մեջ ընկել է մարդը։ Ընդհանրապես մենք մշտապես գնահատում ենք մեր կյանքը այս տեսանկյունով, թե մենք կամ ուրիշները այս գործողությունը կատարեցին, մենք կատարեցինք սավատը, ուրիշները կատարեցին սավատը եւ այլն։ Մենք չպիտի գնահատենք մեր բացասական գործողությունները։ Մեր բացասական գործողությունները կատարվում են, տեղի ունենում այն դեպքում, երբ որ մենք դրական գործողություններ չենք կատարում։ Մենք պիտի ափսոսանք մեր չարածի համար, ճիշտ գործողություններ չանելու համար։ Իսկ եթե մենք չենք կատարում ճիշտ գործողություններ, ուրեմն դրա փոխարեն մենք կատարում ենք սխալ գործողություն։ Ուրեմն այն բոլոր մարդիկ, որոնց կյանքում առաջանում են որոշակի խնդիրներ, այն մարդիկ, որոնց կյանքում առաջանում են որոշակի շարունակական տրտմության և ցավի զգացողություններ, այդ մարդիկ ժամանակին այն բաների համար, որի համար հարկ էր տրտմել, ցավել և ափսոսալ, այդ մարդիկ ժամանակին շատ հավանական է, որ դրա փոխարեն այդ իրողությունների նկատմամբ ուրախացել։ Դուք էլ հիմա պիտի տրտմեք, բայց ես կրկին պիտի տեսնեմ ձեզ և ձեր սրտեր ուրախության պիտի լսնեմ, մի ուրախության, որ ոչ ոք չպիտի կարողանա ձեզանից վերցնել։ Եվ ասում եմ, դուք էլ հիմա պիտի տրտմեք, բայց ես ձեզ պիտի ուրախացնեմ։ Դուք պիտի տրտմեք, որովհետև Քրիստոս խոսում է իր մահվան և իր հարության գնալու մասին։ Ասում եմ, դուք պիտի տրտմեք, բայց ես ունակ եմ ձեր սրտեր ուրախությամբ լցնելու։ Ես կարող եմ ձեր կյանքերը ու ձեր ուրախությամբ լցնելու։ Եվ հնարավոր է ես է, որ կարող եմ ձեր կյանք ուրախությամբ լցնելու։ Բայց այսպիսի մի շատ կարևոր հանգամանքի վրա է, որ ուզում եմ ձեր ուշադրությունը դարձնել, որովհետև ընդհանրապես հոգևոր մեկնաբանության կամ պատկերացումների մեջ հաճախ մեկնաբանություններ կան, որոնք մարդուն առաջնորդում են դեպի անգործության։ Դուք հավատացեք և ձեր կյանք կլինի ուրախության մեջ։ Դուք եղեք Աստծո շնորհի մեջ և ձեր կյանքը կլցվի ուրախությամբ։ Դուք վստահեք Աստծուն և ձեր կյանքը կլինի Աստուծո առաջնորդության մեջ։ Հիմա այդ հավատքը, այդ ինչ մի իրականություն է, որը չի ենթարկվում որոշակի կառուցվածքի, կամ որը չի կարող ձևակերպվել։ Ինչ է նշանակում հավատալ։ Հավատալ նշանակում է ոչ միայն ներքին ապրում ունենալ, այլ նաև կատարել գործողություն, չէ՞։ Այս մարդը ասում է, ես հավատում եմ, ինչի եմ կյանքում բան չփոխվում։ Այսօր հակառակ նրա, որ մենք խոսեցինք հազարավոր նման գործողություններից հետո ուրախացող մարդկանց մասին, դուրս գանք փողոց, 99%-ը ձեզ կասի, որ ինքը հավատում է։ Բայց այդ մարդուն պիտի բացատրես, չէ՞, հավատալ ի՞նչ է նշանակում, կամ ի՞նչ է նշանակում լինել Աստծո շնորհի մեջ։ Որևէ կերպով պիտի ձևակերպես, չէ՞։
Այլապես կլինի անպատասխանատու հայտարարություն եւ աբստրակտ անիրական մի պատգամ։ Եվ Աստվածաշունչը այսպիսի պատգամներ հիմնականում չի տալիս, չէ՞։ Այս հատվածում ինչ ենք մենք խոսում։ Ասում է, որ ուրախության մասին է խոսում, տրտմության մասին է խոսում, ծննդաբերելու մասին է խոսում, ծննդաբերելու ընթացքում տեղի ունեցող իրական ցավերի մասին է խոսում եւ իրական երկնքի ցավերից հետո հնարավոր ուրախության մասին է խոսում։ Ուրեմն, եթե մարդուն անձին պիտի որոշակի առաջնորդություն տաս, պիտի ձևակերպես տա, չէ՞։ Դու չես կարող ասել, որ եթե մարդուն տեղահաբ ես նշանակում, պիտի ասես ես տեղահաբի ինչի համար, ինչ ռեժիմով դու պիտի օգտագործես, ինչպես պիտի օգտագործես, ձևակերպումներ տաս, կանոնակարգ մշակես։ Ուրեմն, Աստվածաշունչը այս տեսանկյունով շատ կարևոր է դիտարկելը։ Եվ Աստվածաշունչը այս տեսանկյունով դիտարկելուց հետո պիտի կարողանալ համադրել այսօրվա կյանքի համատեքստում։ Որտեվ այսօրվա կյանքի հետ այս հատվածը եւ բազում եւ բոլոր հատվածները այսօրվա մեր իրականության հետ առնչություն ունեն։ Եվ այսօրվա կյանքում մի իրողության նկատմամբ, մի գործողությունից հետո տարբեր զգացողություններ ունեցող իրականության հետ մենք առնչվում ենք։ Երբ որ մեկը մի իրավիճակից, մի գործողությունից կարող է լավ զգալ, մյուսը կարող է տրտմել։ Մեկը կարող է ցոփ ու շվայտ կյանքով ոչ մի ցենզուրաներ չունենա իր կյանքի ընթացքին, զսպաշապիկներ, ինչ ուզենա այդ մարդը անի։ Եվ մյուսը կարող է ունենալ որոշակի զսպաշապիկներ, համակարգի իր կյանքը։ Եվ մեկը կարող է ընդհանրապես Աստծու իր կյանքում ներկայության առումով կարևորություն չտա, եւ մյուսը կարող է շատ ավելի կարևորություն տա։ Ուրեմն այս հատվածի մեջ մենք երեք հանգամանք է, որ ըստիս պիտի առանձնացնենք եւ նշանակություն տանք այդ երեք հատվածները հետեւյալն է։ Ոչ, մեր կյանքի գործունեության ընթացքում մենք դրսևորվում ենք, իրացվում ենք մենք։ Եվ կան շատ գործողություններ, որոնք կատարելու դեպքում հնարավոր է, որ ուրախություն ունենա մարդը, եւ առավել եւս բացասական սխալ գործողությունների մասին է խոսքը, մեղքերի մասին է խոսքը։ Որ կան մարդիկ, ովքեր մեղք գործելուց հետո հնարավոր է, որ ուրախանան, այնինչ այդ մեղքերը գործելուց հետո պետք չէ ուրախանալ, պետք է տրտմել, ցավել եւ ափսոսալ դրա համար։ Իսկ որպեսզի նման օրինակ գործողություններ չկատարենք եւ այդ գործողություններից հետո այդպիսի իրավիճակների մեջ չհայտնվենք, այսինքն որպեսզի մենք մեղք չգործենք, մենք պիտի մեր կյանքի նկատմամբ ուշադիր լինենք, սահմանափակումներ պիտի մտցնենք մեր կյանքում, ոչ թե մեզ օգնող սահմանափակումներ, այլ մենք մեր գործողությունների մեջ սահմանափակումներ պիտի մտցնենք։ Որտեվ այն տեսակետը, որում ասվում է, որ մի կյանք ենք ապրում եւ երևի թե ամեն կան չէ մարդիկ տարիքով ասում են, «Է, Բալաջան, ես այնքան բաներ եմ արել այս կյանքում, ամեն ինչ արել եմ, է, բայց տեսնում ես, որ այդ մարդը ինչ ասես, որ իր կյանքում չի արել, բայց տեսնում ես, իրան կաները օգուտ չի եղել, դա կամ վնաս է եղել»։ Ուրեմն, եթե մենք մի կյանք ենք ապրում, դա մեզ 100 կամ 1000 կամ անվերջ կյանք մենք չենք ապրում, չէ՞, որ մարդն իրեն ամեն ինչի թույլ տա։ Եվ եթե այդպես էլ լինի, մարդը ամեն ինչ իրա չէ թույլ տա, ամեն բան չի, որ պիտի կատարես, նոր հասկանաս, որ դա վատ է, օգտակար չի, սխալ է, դա խելամտություն չի։ Ուրեմն, որպեսզի նման օրինակ իրավիճակների մեջ մարդը չհայտնվի, բայց հայտնվելուց հետո էլ մարդը պետք է հետևություն անի,
Էնպես չի, որ հայտնվելուց հետո մարդը պիտի հուսախապության գիրկ ընկնի, որ ես ինչ եղավ, որ սա անկախ նրանից ինչ է եղել, որ սա չպիտի լիներ, և դա իր կործանման հոգեբանական ընկճվածության պատճառ լինի, այլ դա ավելի ուժեղացման պատճառ կլինի։ Ուրեմն սահմանափակումները, որոնք որ մեր կյանքում մենք պիտի մտցնենք, այդ սահմանափակումները պիտի լինեն, որպեսզի մենք դրանից հետո արդյունք ստանանք։ Որտեվ եթե չկան այդ սահմանափակումները, մարդը նման է մեկին, որ ամբողջ օրը բազմոցին քնած է և սոված է, որովհետև չի աշխատում, կերակուր չունի։ Ուրեմն նշանակում է այդ սահմանափակումները ոչ թե պասիվության են մղում մարդուն, այլ նաև ճշմարիտ ակտիվության։ Եվ այդ պասիվությունն է, սահմանափակումները մեզ նրա համար են, մեր օգտի համար են, մեր իրական ուրախության համար են։ Եվ երրորդ հանգամանքը, կարևորագույն հանգամանքը այն է, որում որ ասում է Քրիստոս, որ եթե ես գնում եմ իր աշակերտներին, բայց ես պիտի գամ, դուք հիմա տրտում եք, բայց հետո պիտի ուրախանալ։ Նորից ես համատեքստում, կոնտեքստում պիտի նայել, ես ձևաչափում պիտի ես հատվածը նայել, որ մեր բոլոր սահմանափակումները սխալ երևույթների մեղքերի նկատմամբ ունեցած մեր տրտմությունը ու ցավը ինքը կարող է երկու առումով ուրախության վերաճել, ուրախություն դառնալ։ Մեկը, որ իրապես այդ գործողություններից հետո մենք ավելի ճիշտ, ավելի ազատ և ավելի հանգիստ և ավելի ուժեղ կլինենք, և երկրորդ, նրանցից այդ իրողություններից հրաժարվելու համար մենք պիտի ճիշտ տեղում լինենք, մենք պիտի ճիշտ վայրում լինենք, մենք ճիշտ պիտի կարողանանք սնուցվել, ճիշտ աղբյուրից պիտի կարողանանք ըմպել այդ ճշմարտությունը, որ եկեղեցին է։ Ուրեմն մենք մեր կյանքը շարունակում ենք, և մեր կյանքը շարունակելու համար մենք ապրում ենք աշխարհում, մենք իրացվում ենք այս աշխարհում, մենք դրսևորվում ենք այս աշխարհում, և թող Աստված մեզ իմաստություն տա, որ իրականում են գործողությունները, որոնք մեր համար ցավի տրտմության պատճառ պիտի լինեն, մենք իրապես դրանց նկատմամբ մեր վերաբերմունքը ճշտենք, սահմանափակումները մտցնենք մեր կյանքում, որտեղ պետք է տրտմենք, իրապես տրտմենք, որտեղ պետք է սահմանափակենք մեր կյանքը, իրապես սահմանափակենք, որպեսզի մենք չմնանք շարունակական տրտմության մեջ, այլ մենք մնանք շարունակական ուրախության, վստահության և ինքնավստահության և խաղաղության և գոհունակության զգացողության մեջ։ Մեզ այն տեսակետը, երբ որ մարդիկ պետք է ապավինել Աստծո, բայց պետք է մասնակցություն ունենալ այդ պրոցեսների մեջ։ Մարդիկ այդպես չի կարող լինել, երբ որ դու ասում ես, Աստված մեզ բանականություն է տվել, մեզ մարմին է տվել, մեզ միտք է տվել և մեզ իր հոգուց է տվել, չէ։ Եվ տրամաբանական չի լի, մարդիկ ոչինչ չանեն և ասեն, ինձ հանձնել եմ Աստծուն։ Հանձնել Աստծուն չի նշանակում ոչինչ չանել, հանձնել Աստծուն նշանակում է անել գործողություններ Աստծու ցանկությամբ, անել գործողություններ Աստվածաշնչի տրամաբանությամբ։ Եթե մենք ասում ենք, մենք վստահում ենք այսինչ մարդուն, չի նշանակում մենք ամեն բան թողնում ենք այդ մարդու ուսերին, այլ նշանակում է մենք հետևում ենք այդ մարդուն, մենք հետևում ենք իր առաջնորդությանը, մենք հետևում ենք իր խորհուրդներին, մենք քայլում ենք այնպես, ինչպես որ ինքն է ասում։ Ուրեմն հանձնվել Աստծուն և վստահել Աստծուն և եկեղեցուն նշանակում է, որ առաջնորդվել այդ արժեքներով, քայլել այդ արժեքների հետևից, քայլել Աստծո առաջնորդությամբ, Աստծո առաջնորդությամբ էլ քայլել, նշանակում է Աստվածաշնչով քայլել, հոգևոր առաջնորդի հետ քայլել, խոստովանահոր հետ քայլել, և այն բոլոր հանգամանքներով քայլել, որով որ ենթադրում է առաջնորդությունը մարդու։
լեզուշկայություն եմ մաղթում, մենք ավելի հաստատուն մնանք մեր հետաքրքրությունների, ճիշտ հետաքրքրությունների մեջ, շարունակենք մեր ճանապարհը, եւ եթե կլինեն տրտմության հնարավորություններ, օգտվենք այդ հնարավորություններից, որովհետեւ այդ հնարավորությունները տանում են դեպի ավելի շարունակական ուրախություն։ Այժմ միշտ եւ հաստատ ծառայեք։
Պահյա եւ Պապանյա ներկայացյալ Սաղատավոր ժողովուրդը նսամայքեն Սրբո Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվով, ընդովանյա Սուրբ եւ Պատվական Խաչի Վտքովի խաղաղության, Թուրքիա հերևելի եւ հաներևույթ շնամույն արժանավորի ազգությամ փառավորել Սայր Զորթի եւ Սուրբ Հոգին այժմ եւ միշտ եւ հավիտյանը սարքերից ամեն։ Օրհնյալ ձեր մեր Որդնյալ եղերուկի շնորհացն սրբողքին երթայքի խաղաղություն եւ Տեր մեր Հիսուս Քրիստոս եղեցին ձեզ ընդամենեսյանսը ամեն։ Մենք գալիք չորեքշաբթի օրը 10:00-ին ունենանք նորից հերթական խոգման արարողությունը եւ նաեւ եթե կան անձեր, որոնք դավիրվել են ծննդյան օրվա առիթով, որ աղոթ կատարվի նրանց համար, ընդունում եմ արարողության, ապյուրելուց խաչի հետո մոտեցեք մեզ։